Բարև ձեզ, հորիզոնը սկսում է աշխատանքը։ Պաշտպանության նախարարությունից հայտնում են, որ 3 ժամը 16:15-ի սահմաններում Ադրբեջանի զինված ուժերի ստորաբաժանումները կրակ են բացել Սոտքի հատվածում տեղակայված հայկական դիրքի ուղությամբ, ինչի հետևանքով վիրավորում է ստացել և շտապօգնության մեքենայով հոսպիտալ տեղափոխվելու ճանապարհին մահացել է Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության զինծառայող 2003 թվականին ծնված Էդգար Սուլեյմանյանը։ Իդեպ, Ադրբեջանի զինված ուժերի ստորաբաժանումները կրակ են բացել նաև վիրավոր զինծառայողին տեղափոխող շտապօգնության մեքենայի ուղությամբ, ինչից վիրավորում է ստացել նաև բուժակը։ Բուժակի առողջական վիճակը գնահատվում է բավարար, կյանքին վտանգ չի սպառնում։ Մարդու իրավունքների պաշտպան Անահիտ Մանասյանը հայտարարություն է տարածել Սոտքի ուղությամբ ադրբեջանական զինված ուժերի ագրեսիայի հետևանքով միջազգային մարդասիրական իրավունքի նորմերի խախտման առնչությամբ։ Հավաքագրված փաստերը հաստատում են, որ կրակը վարվել է շտապօգնության ավտոմեքենայի ուղությամբ, ինչը հիմք է տալիս եզրակացնելու, որ առկա է եղել դիտավորություն վնասելու ինչպես մեքենան, այնպես էլ զինծառայողին ու բուժանձնակազմին։ Վիրավոր զինծառայողին տեղափոխող շտապօգնության մեքենան եղել է համապատասխան տարբերանշանով և կահավորմամբ։ Հարկ է ընդգծել, որ շտապօգնության մեքենայի բուժանձնակազմի թիրախավորումը միջազգային մարդասիրական իրավունքի նորմերի խախտում է, ասվում է հայտարարության տեքստում։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը Իսլանդիայի մայրաքաղաք Ռեյկավիկում կայացած Եվրոպայի խորհրդի 4-րդ գագաթնաժողովում հանդես է եկել ելույթով և հայտարարել, որ Լեռնային Ղարաբաղ և Լաչինի միջանցք միջազգային փաստահավաք առաքելություն ուղարկելը անհրաժեշտություն է։ Հարավային Կովկասի տարածաշրջանում տեղի ունեցող գործընթացներին Հայաստանի վարչապետ անդրադարձել է նաև երկկողմ հանդիպումներում։ Պատերազմը ժողովրդավարության ամենամեծ պարնալիքն է և դա Հայաստանը իր օրինակով է տեսել։ Այս մասին վարչապետը հայտարարել է Եվրոպայի խորհրդի 4-րդ գագաթնաժողովի ժամանակ։ Նիկոլ Փաշինյանի խոսքով Լեռնային Ղարաբաղի հակամարտությունը Հայաստանում ժողովրդավարության պակասի արդարացում էր երկար ժամանակ։ 2018 թվականին մեր Թավշյա հեղափոխությունը Հայաստանին ժողովրդավարական մեծ առաջընթաց բերեց, բայց 2020 թվականի սեպտեմբերին սկսվեց Ադրբեջանի հարձակումը Լեռնային Ղարաբաղի վրա ու Հայաստանը ներքաշվեց պատերազմի մեջ։ Շատերն այսօր էլ մտածում են, որ պատերազմի պատճառը Հայաստանի ժողովրդավարական ձգտումներն էին, մի տարածաշրջանում, որտեղ ժողովրդավարությունը կարող է կասկածով ընկալվել։ 2020 թվականի նոյեմբերի 9-ին ես ստորագրեցի հրադադարի մասին եռակողմ հայտարարություն, որը պետական ինստիտուտների կառավարության և ազգային ժողովի վրա հարցակման պատճառ դարձավ, որովհետև սանձազերծված պատերազմն ըստ ամենայնի նաև Հայաստանում կառավարության փոփոխության հասնելու նպատակ ուներ, բայց մենք կարողացանք երկրի ժողովրդավարությունը պահպանել։ Նիկոլ Փաշինյանը հիշեցնելով, որ ավելի ուշ որոշում է կայացվել գնալ արտահերտ ընտրությունների հանրային միասնությունը վերգտնելու համար, ընդգծել է արտահերտ ընտրություններ անցկացնելու նպատակով իր և ազգային ժողովի հրաժարականը ուժի մեջ մտնելուց 2 օր հետո 2021 թվականի մայիսի 12-ին Ադրբեջանը ներխուժել է Հայաստանի տարածք։ Եթե այդ դրվագում շեղվեինք ժողովրդավարությունից, պետականությունը կկորցնեինք, հայտարարել է վարչապետը, բայց ըստ նրա Հայաստանը գնացել է ժողովրդավարական ճանապարհով և ունեցել է միջազգայնորեն ազատ և ժողովրդավարական ճանաչված ընտրություններ և ձևավորել է խաղաղության օրակարգ։ Բայց այդ խաղաղության օրակարգը նույնպես ենթարկվեց հարձակումների։ 2021 թվականի նոյեմբերին և 2022 թվականի սեպտեմբերին Ադրբեջանը կրկին ներխուժումներ իրականացրեց Հայաստանի Հանրապետության տարածք։ 2022 թվականի հոկտեմբերի 6-ին Ֆրանսիայի նախագահ Մակրոնի և Եվրոպական խորհրդի նախագահ Միշելի աջակցությամբ Ադրբեջանի նախագահի հետ եկան համաձայնության, որ Հայաստանի և Ադրբեջանի հարաբերությունները կարգավորում ենք 1991 թվականի Ալմաաթայի հռչակագրի հիման վրա, համաձայն որի խորհրդային Հայաստանի և Հորթային Ադրբեջանի վարչական սահմանները դառնում են պետական սահմաններ։ Նիկոլ Փաշինյանը նաև Բրյուսելում կայացած Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի և Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելի հետ ունեցած վերջին հանդիպմանն է անդրադարձել։ Նրա գնահատմամբ Եվրոպական խորհրդի նախագահի միջնորդությամբ մեկ քայլ ևս առաջ են գնացել, ընդգծելով, որ Հայաստանը ճանաչում է Ադրբեջանի 86,600 քառակուսի կիլոմետր տարածքը, Ադրբեջանը ճանաչում է Հայաստանի 29,800 քառակուսի կիլոմետր տարածքը։ Բայց Լաչինի միջանցքի ապօրինի փակման հետևանքով Լեռնային Ղարաբաղի հայերն արդեն 5 ամիս շրջափակման մեջ են և ապրում են հումանիտար ճգնաժամի պայմաններում։ Լեռնային Ղարաբաղ և Լաչինի միջանցք միջազգային փաստահավաք առաքելություն ուղարկելը անհրաժեշտություն է, իսկ Լեռնային Ղարաբաղի հայության անվտանգության և իրավունքների ապահովման համար Բաքու Ստեփանակերտ բանակցությունների մեկնարկը միջազգային հովանու ներքո կենսական։ Այս հարցերի հասցեագրմանն աջակցելով Եվրոպայի խորհրդը կաջակցի ժողովրդավարության ու կայունության հաստատմանը Հարավային Կովկասում։ Հարավային Կովկասի տարածաշրջանում տեղի ունեցող գործընթացներին վերաբերող հարցեր Հայաստանի վարչապետը քննարկել է նաև երկկողմ հանդիպումներում։ Ռումինիայի նախագահ Կլաուս Յոհանիսի հետ հանդիպմանը Նիկոլ Փաշինյանը անդրադարձել է Լաչինի միջանցքի ապօրինի արգելափակման հետևանքով Լեռնային Ղարաբաղում ստեղծված հումանիտար ճգնաժամին։
Հայաստանում իրականացվող ժողովրդավարական բարեփոխումների ընթացքին եւ այդ ուղղությամբ առաջիկայում նախատեսվող ծրագրերին էլ անդրադարձ է կատարվել Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովի նախագահ Թիմի Քոքսի հետ զրույցում։ Վարչապետը նշել է, որ ժողովրդավարության ամրապնդումը Հայաստանի Հանրապետության կառավարության համար ռազմավարություն է եւ մեր երկիրը հետևողականորեն շարժվելու է այդ ճանապարհով։ Թիմի Քոքսը ողջունել է այս ուղղությամբ Հայաստանի կառավարության քաղաքականությունն ու նախաձեռնողականությունը։ Ադրբեջանի կողմից Լաչինի միջանցքի ապօրինի արգելափակման հետևանքով Լեռնային Ղարաբաղում ստեղծված հումանիտար ճգնաժամին վերաբերող հարցեր այս հանդիպմանը ևս քննարկվել են։ Թեմային անդրադարձ է կատարվել նաև Մալթայի վարչապետ Ռոբերտ Աբելայի հետ զրույցում։ Փաշինյանը կարևորել է միջազգային հանրության շարունակական ու հետևողական արձագանքը։ Վարչապետ Փաշինյանը կարճատև հանդիպումներ է ունեցել նաև Ֆրանսիայի և Լատվիայի նախագահների, Լյուքսեմբուրգի և Վրաստանի վարչապետների ու Գերմանիայի կանսլերի հետ։ Այսպիսով վարչապետի աշխատանքային այցը Իսլանդիայի Հանրապետություն ավարտվել է։ Վահագն Հակոբյան, Հորիզոն։ Արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը Ռեյկյավիկում հանդիպել է Եվրոպայի խորհրդի մարդու իրավունքների հանձնակատար Դունյա Միատովիչի հետ։ Անդրադարձ է կատարվել Լաչինի միջանցքի ապօրինի արգելափակման հետևանքով Լեռնային Ղարաբաղում ստեղծված հումանիտար ճգնաժամին։ Ընդգծվել է Լեռնային Ղարաբաղ մարդասիրական մուտքի ապահովման և մարդասիրական բնույթի խնդիրների հասցեագրման անհրաժեշտությունը։ Միրզոյանը նշել է, որ Ադրբեջանի կողմից սադրիչ և ագրեսիվ գործողությունները ոչ միայն նոյեմբերին եռակող հայտարարության, այլ նաև միջազգային մարդասիրական իրավունքի նորմերի արդարադատության միջազգային դատարանի որոշման կոպտագույն խախտում են։ Նախարարն ընդգծել է Լեռնային Ղարաբաղում էթնիկ զտումների կանխման նպատակով միջազգային կառույցների կողմից շարունակական հասարակական հայտարարությունների և գործնական քայլերի կարևորությունը։ Անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը հեռախոսազրույց է ունեցել Գերմանիայի կանսլերի արտաքին և անվտանգության քաղաքականության հարցերով խորհրդականի հետ, ներկայացրել Բրյուսելում տեղի ունեցած բանակցությունների մանրամասները։ Կողմերը քննարկել են Քիշնևում կայանալիք հնգակողմ հանդիպման օրակարգին վերաբերող հարցեր։ Մոսկվայում մայիսի 19-ին տեղի կունենա Հայաստանի, Ռուսաստանի և Ադրբեջանի արտգործնախարարների եռակողմ հանդիպումը, հայտարարել է Ռուսաստանի արտգործնախարարության ներկայացուցիչը Մարիա Զախարովան, նշել է, որ բացի դրանից կկայանան առանձին բանակցություններ Երևանի և Բաքվի միջև։ Համարում ենք, որ բոլոր վիճելի հարցերը պետք է լուծվեն քաղաքական դիվանագիտական դաշտում, դիվանագիտական մեթոդներով։ Մտադիր ենք ամեն կերպ նպաստել դրան, այդ թվում Մոսկվայում կայանալիք հանդիպումների ժամանակ, ասել է Զախարովան։ Նա նշել է, որ Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովն առանձին կհանդիպի իր հայ և ադրբեջանցի գործընկերների հետ քննարկելու երկողմ և միջազգային օրակարգի արդիական հարցեր։ Ռուսաստանի արտգործնախարարության ներկայացուցիչը նաև անդրադարձել է հայ-ադրբեջանական սահմանին տիրող իրավիճակին և սոտքի ուղղությամբ Ադրբեջանի մայիսի 11-ից 12-ի սադրանքին, կոչանելով կողմերին զերծ մնալ սադրիչ գործողություններից և իրավիճակի սրումից։ Արցախի հանրապետության նախագահ Հարայք Հարությունյանը հրավիրել է անվտանգության խորհրդի նիստ, զեկույցներ են ներկայացրել պետական նախարարը ուժային կառույցների ղեկավարները։ Հարությունյանը հանձնարարականներ է տվել ուղված Արցախի հանրապետության անվտանգության և բնակչության կենսագործունեության ապահովմանը։ Այսքանը մեր հաջորդ հանդիպումը ժամը 15-ին է առայժմ։ Սահմանապահ Բերդավանը Տավուշի մարզյան գյուղերից է, որտեղ նոր տեխնոլոգիաներով աշխատող ենթակառուցվածքները սկսել են տեղակայվել 2016 թվականից։ Տարիների գործընկերներ Viva MTS-ի ու Վայրի բնության և մշակութային արժեքների պահպանման հիմնադրամի աջակցությամբ երկարատև ազդեցության ծրագրի արդյունքը տարեստարի ավելացել է, լուսավորվել են նոր փողոցներ, թեթևացել է համայնքի ֆինանսական բեռը։ Տնտեսված միջոցներով մենք կարանք շատ ավելի շատ այլ հարցեր լուծենք։ Մինչև 2021 թվականը գործընկերների համատեղ ծրագրով Բերդավանում տեղադրվել է 440 LED լուսարձակ, լուսավորվել 15 կիլոմետր ճանապարհահատված։ 2022 թվականին էներգախնայող արտաքին լուսավորության LED լուսարձակների թիվը ավելացել է ևս 65-ով, ընդհանուր առմամբ լուսավորելով ճանապարհի 23 կիլոմետր երկարությամբ հատվածը։ Միայն այս ծրագրով 2016-ից 2022 թվականներին գյուղում տեղադրվել է 505 LED լուսարձակ, լուսավորելով շուրջ 17.3 կիլոմետր երկարությամբ ճանապարհ։ Լույսերի առկայությունը բնականաբար բոլորիս կյանքում մի փոքր լույս ավելացրեց։ Երեկոյան ապահովված ենք զգում լուսավոր փողոցներով քայլելիս։ Ծրագրերի իրականացման ընթացքում իր ներդրումն է ունեցել նաև նոյեմբերյանի համայնքապետանը։ Վերջին ծրագրից հետո Բերդավանն արտաքին լուսավորության խնդիր գրեթե չունի։ Տարիների ընթացքում քիչ-քիչ հասնելով հասել ենք սրան, որ արդեն ունենք գրեթե 100%-ով լուսավորված գյուղ։ Բերդավանում համոզված են, որ ենթակառուցվածքների զարգացումն ու տարբեր ծրագրերի իրականացումը թույլ կտան հնարավորինս մեղմել մայրաքաղաք մարզեր զարգացման տեմպերի տարբերությունը։ Եթե գյուղում ենթակառուցվածքները զարգացած չլինեն, եթե գյուղում լուսավորություն չլինի, ասֆալտապատ
LED լամպերն առավել արդյունավետ ու դիմացկուն են ծառայում են անհամեմատ ավելի երկար և սպարում 80%-ով ավելի պակաս էլեկտրաէներգիա։ Վիվա MTS-ի ու վայրի բնության և մշակութային արժեքների պահպանման հիմնադրամի համագործակցության արդյունքում 2022 թվականին Հայաստանի տարբեր համայնքներում ենթակառուցվածքների զարգացման համար ներդրվել է ավելի քան 120 միլիոն դրամ։ Շանթ հեռուստաընկերություն, Հորիզոն։